Միացյալ Նահանգները մեծապես ներգրավված է եղել Հայաստանին եւ Ադրբեջանին օգնելու հարավային Կովկասում խաղաղ ապագա ստեղծելու հարցում։ Այդ մասին ճեպազրույցի ժամանակ նշել է Միացյալ Նահանգների պետքարտուղարության պաշտոնական ներկայացուցիչ Նեդ Պրայսը։ Նա սակայն չի մեկնաբանել արդյոք նախորդային Սպիտակ տանը կայացած հանդիպման ժամանակ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը եւ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնն անդրադարձել են Հայաստանի եւ Ադրբեջանի միջև բանակցային գործընթացին։ Մենք երկու երրակողմ հանդիպում ենք անցկացրել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև։ Պետքարտուղար Բլինքենը նաեւ հերախոսային կապի մեջ է կողմերի հետ։ Վերջին հանդիպման ժամանակ արտգործնախարարները պայմանավորվել են արագացնել բանակցությունները առաջիկա շաբաթների ընթացքում կազմակերպելու եւս մեկ հանդիպում։ Նրանք իրենց երախտագիտությունն են հայտնել ամերիկյան կողմին այդ նախարարական հանդիպումը հյուրընկալելու համար։ Մենք անշուշտ հուսով ենք, որ երկու երկրների միջև երկխոսությունը եւ կառուցողական մթնոլորտը կշարունակվեն, քանի որ մենք շարունակենք աջակցել դիվանագիտությանը, որը տանում է դեպի կայուն խաղաղություն եւ երկու երկրների միջև խնդիրների լուծում։ Ամերիկան ՆԱՏՕ-ի դաշնակիցների հետ բանակցություններ է վարում մերձավոր արևելքի մի քանի երկրների հետ, ՆԱՍԱՄՍ-ի երկիր 8 դասի հրթիռային համակարգերն Ուկրաինա օգարկելու վերաբերյալ, գրում է Politico-ն։ Raytheon ընկերության գլխավոր տնօրեն Greg Hayes-ը նշել է, որ հոբ համակարգերը Կիևեն օգարկելու 3-ից 6 ամսվա ընթացքում, այնուհետև առաջիկա 24 ամիսներին Միացյալ Նահանգները դրանց փոխարեն մերձավոր արևելք կուղարկի նոր ՆԱՍԱՄՍ-ներ։ Hayes-ի խոսքով այդ համակարգերը ստեղծվում են 2 տարվա ընթացքում, քանի որ էլեկտրոնային տարրերը եւ հրթիռային շարժիչների գնումները ժամանակ են պահանջում։ Պենտագոնի զեկույցների համաձայն Միացյալ Նահանգներից ՆԱՍԱՄՍ համակարգեր են ձեռք բերել մերձավոր արևելյան երկու պետություններ՝ Օմանը եւ Կատարը։ Ավելի վաղ Պենտագոնը հայտնել էր, որ ընկերությունն Ուկրաինայի համար ՆԱՍԱՄՍ-ի երկիր 8 դասի հրթիռային համակարգերի արտադրության համար պայմանագիր է ստացել։ Գործարքի գումարը գերազանցում է 1.2 տասնորդական միլիարդ դոլարը։ Եվրամիության դեսպանները համաձայնության են հասել ռուսական նավթի 1 բարելի դիմաց 60 դոլարի սահմանաչափ կիրառելու հարցում։ Հանգստյան օրերին այդ մասին պաշտոնապես կհայտարարի Եվրամիության խորհուրդը, հայտնել է Լեհաստանի մշտական ներկայացուցիչ Անջեյ Սադոսը։ Լեհաստանը նախկինում պահանջում էր իջեցնել այդ սահմանաչափը, իսկ նախորդին համաձայնել է զիջումների գնալ։ Մեծ Իոթնյակը եւ Ավստրալիան եւս համաձայնեցրել են ռուսական նավթի առավելագույն գնի սահմանումը 1 բարելի դիմաց 60 դոլարի մակարդակում։ Համատեղ հայտարարությունը նշում է, որ սահմանափակումը կսկսի գործել դեկտեմբերի 5-ին կամ դրանից անմիջապես հետո։ Այսօր Եվրամիությունը, G7-ը եւ այլ երկրներ պայմանավորվել են սահմանել ծովային ճանապարհով մատակարարվող ռուսական նավթի գնի շեմը։ Դա զգալի օրենքը կրճատի Ռուսաստանի եկամուտները, կօգնի մեզ կայունացնել էներգակիրների համաշխարհային գները, ինչը օգուտ կբերի զարգացող շուկա ունեցող երկրներին ամբողջ աշխարհում։ Այդ սահմանաչափը ժամանակի ընթացքում կկարգավորվի, նշել է Եվրահանձնաժողովի ղեկավար Ուրսուլա ֆոն դեր Լայենը։ Ամերիկայի պետքարտուղարության գլխավոր տնտեսագետ Էմիլի Բլանշարի խոսքով Միացյալ Նահանգների վարչակազմն աջակցում է ռուսական նավթի գնի առավելագույն սահմանաչափը 1 բարելի դիմաց 60 դոլարի սահմանմանը։ Միացյալ Նահանգներում Ռուսաստանի դեսպանատան մամուլի ծառայության մեկնաբանության մեջ նշվում է, որ նման սահմանաչափի կիրառումը փաստացի նշանակում է վերաձևակերպել ազատ շուկայի գործունեության հիմնական սկզբունքները, ինչը կհանգեցնի անորոշության ավելացմանը եւ հումքի սպառողների համար ծախսերի ավելացմանը։ Դեսպանությունը վստահություն է հայտնել, որ ռուսական նավթը համաշխարհային շուկայում կշարունակի մեծ պահանջարկ վայելել։ Դավիթ Մուրադյան, Լուրեր։